Մեծարգոպալում նախագահ, հարգելի գործընկերներ, նախ բարով եկեք արդիկ, սիրելի հայրենակիցներ, սիրելի արդիկցիներ, ձեզ շնորհակալ ենք, որ անկախ եղանակային պայմաններից ձեր ժամանակից տրամադրեցիք եւ եկաք։ Ցավոք սրտի մենք մեծ աշխարհում միակ երկիրն ենք, որի ղեկավարի աջակիցները իր բազմաթիվ բաց թողումները, կործանարար արարքները արդարացնելու համար ասում են, դե վերջ արեք ինչ աներ։ Պատկերացնում եք ոչ թե տվյալ գործի ընդդիմախոսները, այլ աջակիցները, թե այս տարիների ընթացքում ինչ է տեղի ունեցել մեր երկրի հետ, բոլորը շատ լավ գիտեք, ինձանից ավելի լավ գիտեք եւ թե ինչ տեղի կունենա, եթե սա մնա, դա էլ առավել լավ պատկերացնում եք։ Թեկուզ որ արդիկը մեր արևմտյան սահմանագծին այդքան էլ մոտ չէ, բայց այդ սպառնալիքները նույնպես արդիկի վրա նույնպես բնականաբար տարածվելու են։ 2000 չէ, տասնյակ հազար չէ, 100 հազարավոր ադրբեջանցիների հնարավոր մուտքը հանրապետությունում։ Այս նախընտրական խաղաղությունը, որ անընդհատ ասում է, դա բոլորս էլ պատկերացնում ենք, որ նախընտրական է եւ ինչպես միշտ, ինչպես 18 թվականի արտահայտ խորհրդարանական ընտրություններին, ինչպես 21 թվականի խորհրդարանական ընտրություններին, ինչ խոսքում որ տվել է դրա հակառակը արել է, պատկերացրեք, որ հիմա էլ դրա հակառակը անպայման տեղի է ունենալու։ Ու այս առաջիկա կարևորագույն արդիկ գործընթացին արդիկը կոչարացված համայնքի բոլոր բնակավայրերով հանդերձ իր ասելիքն ունի, կարող է իր կարևոր ներդրում ունենալ սրա հեռացման գործընթացում եւ մենք սիրելի արդիկցիներ պետք է որևէ մեկից հետ չմնանք։ Վստահաբար այս իշխանությունները հեռանալու են, հանրապետության բազմաթիվ համայնքներում սրանք պարտվելու են եւ արդիկը մյուս համայնքներից հետ պետք է չմնա այս աշխատանքում։ Շնորհակալ եմ։